12 օրտարի հայ մտածող գիտնական, ասրագական գործիչ, իմաստասեր, օրենսդիր, Մխիթար Գորշի դիմականրակի բացման արարողությանը։ Մեծ վարդապետի թողած ավանդը անգնահատել է Հայաստանի աշխարհի և հոգևոր կյանքում։ Մխիթար Գորշը աչքի ընկել միջնադարյան աշխարհին դեռևս անհայտ բարոյականության ժամանակակից և նոր լուծումներ առաջարկելու խիզախությամբ և մինչև օրս գործող պատգամներով։ Իրավական հանրության մեջ որևէ մեկը չի լինի, որը Մխիթար Գորշի դատաստանագրքի, կամ ընդհանրապես Մխիթար Գորշի արժեքը հայ իրավական մտքի պատմության մեջ չգիտակցի, չկարևորի, չարժևորի և այդուհետիր գործունեության մեջ չկիրառի։ Ինչպես պատմիչներ դեռևս շատ տարիներ առաջ, դարեր առաջ նույնիսկ վկայում, վարդապետը երկար տարիներ դատաստանագիրքը համարում էր անավարտ։ Համարում էր անավարտ, քանի որ ըստ նրա օրենսգրքերը երբեք կատարյալ և ավարտում չեն լինում։ Դրանք մշտապես կարիք ունեն փոփոխության, ժամանակի, տարածության պահանջներին համապատասխանելու։ Պաստապաններն այսօր մեր երկրում ունեն իրենց անչափ կարևոր նշանակությունը մարդու իրավունքների պաշտպանության գործում։ Եվ իսկապես այն ակտիվությունը և այն անկապությունը, որ փաստաբաններն ունեն, ժողովրդավարական որպես կարևորագույն ինստիտուտ նպաստում է մեր երկրում իրավունքների պաշտպանության վիճակի բարելավմանը, հենց նաև Մխիթար Գորշի դատաստանագրքում առկա կարևոր պատգամների իրականացման։ Գորշի դատաստանագիրքը, որը կոչվում է հայոց դատաստանագիրք, իրավունք կարելի է անվանել մարդու իրավունքների պաշտպանության դատաստանագիր։ Ահա և դուք կարողացաք սովորել այն ամենը, ինչը ես ձեզ փորձում էի փոխանցել։ Դուք արդեն պատրաստ եք, որպես իմաստասեր ուսուցիչներ,